Ողջունում եմ ձեզ, մեր սիրելի փրկչի Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ուրախ ենք, որ Նազովրեցու հույսի տուն հայ ավետարանական եկեղեցում այսօր կարող ենք նշել Հիսուսի հրաշափառ հավեցումը։ Քրիստոնյա աշխարհը, սիրելի քույրեր և եղբայրներ, այսօր իրար ողջունում է հետևյալ կերպ. Քրիստոս հարյա իր մերելով Առաջին Կորինթացիների 15-րդ գլուխ։ Բացեք 45 համարից պետք է ընթերցենք, սաղմոսի փոխարեն։ Էջ 1217-ն իմ աստվածաշնչի մեջ։ Ձերնը նայք։ Օրը, առաջին Կորինթացիների 1217 էջ, առաջին Կորինթացիների 15-րդ գլուխ, 45 համարից սկսած։ Լսեք Աստծո խոսքը։ Եվ այդպես էլ գրված է. Առաջին մարդը, Ադամը, կենդանի անձ եղավ, վերջին Ադամը կենդանարար հոգի։ Սակայն առաջինը հոգևոր չէր, այլ բնականը, դրանից հետո հոգևորը։ Առաջին մարդը երկրից է, հողեղ է, բայց երկրորդ մարդը տերն է երկնքից, ինչպես հողեղելն է, այնպես էլ հողեղելներն են, և ինչպես երկնավորն է, այնպես էլ երկնավորներն են, և ինչպես հողեղելի պատկերն են կրում, այնպես էլ երկնավորի պատկերը պիտի կրենք։ Ուրեմն, պետք է ասեմ ձեզ, եղբայրներ, որ մարմինն ու արյունը չեն կարող Աստծո թագավորությունը ժառանգել, ոչ էլ ապականությունը անապականություն կժառանգել։ Ահա մի խորհուրդ հայտնեմ ձեզ, բոլորս պիտի չնընջենք, բայց բոլորս պիտի փոխվենք։ Հանկարծակի, մեկ ակնթարթում, վերջին փողի ժամանակ, որովհետև փողը կհնչի, մեռները հարություն կառնեն առանց ապականության և մենք կփոխվենք, որովհետև պետք է, որ այս ապականացում անապականություն հագնի և այս մահկանացում անմահություն հագնի։ Եվ երբ այս ապականացում անապականություն հագնի և այս մահկանացում անմահություն, այն ժամանակ կկատարվի այն խոսքը, որ գրված է, մահը կուլ գնաց հաղթությանը։ Ով մահ, ուր է քո խայթոցը, ով գերեզման, ուր է քո հաղթանակը։ Մահվան խայթոցը մեղքն է, իսկ մեղքի զորությունը օրենքը։ Բայց գողություն Աստծուն, որ մեզ հաղթություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, ուրեմն, իմ սիրելի եղբայրներ, հաստատ եղեք, անշարժ մնացեք, միշտ ավելի առաջացեք Տիրոջ գործի մեջ, գիտենալով, որ ձեր աշխատանքը զուր չէ Տիրոջով, Տերը օրհնի իր կենդանի խոսքը։ Սիրելիներ, Քրիստոս հարյավ իր մերելով, այս օրհնյալ հայտարարության մեջ, որ վախեցած աշակերտները պախկված էին, Քրիստոսը հարություն առավ և երևաց շատերին, ոչ թե մեկին, ոչ թե 12-ին, ոչ թե 500 և ալվելին, և Պողոս Առաքյալը, որ այս տողերը գրում է, այդ ժամանակ էլ Քրիստոսի հարության վկաները դեռ կային, ապրում էին,
Եվ ինքն էլ սպասում է, որ կարող է որոշել է, որ մահացան, իրենց վախկանացում կնկեցին, Քրիստոսով ընկեցին, ասում են մենք էլ որ ապրում ենք, երբ որ Քրիստոսը շուտով գա, իր հետ պետք է լինենք, իր նման պետք է լինենք, եւ այս մարմինը պետք է հագնի անապականացում։ Չոն, հասկանում եք, կդառնա անապականա, որ այս անապականացում մարմինը հետեւյալ տեսն է, ինչպես Հիսուսը պատի միջով անցավ, փակ դռների մեջ իր աշակերտներին երևաց, այնպես էլ մենք երբ որ լինենք, հրեշտակների նման մարմին, այդ հզոր մարմինը որ ունեն, այդպիսի բան պետք է լինի։ Աստված մեզ համար այնպիսի բան է պատրաստել, որ մենք չենք կարող մտածել, չենք կարող հասկանալ, հասկանում եք։ Պատկերացրեք մի հզոր բան է լինելու, երբ որ մենք երկինք մտնենք, Աստված մեզ տանի, եւ այդ հզոր բանը ես չեմ կարողանում իմ կծկտուր հայորենով կամ գաղափարով բացատրեմ, թե ինչ է, բայց երբ որ ես իմ հոգով ուզում եմ հասկանամ, դա մի սքանչելի բան է, դա դուրս է ամեն հասկացողությունից, հասկանում եք, եւ Աստված դա մեզ համար պատրաստեց։ Հիմա իմ խնդրանքս եւ աղաչանքս է լինելու առաստված նրանում, որ հանկարծ չլինի, որ մենք խափնվենք ինչ որ բանից, թողնենք մեր փչին, ընկնենք ինչ որ մեր ինչ որ բանի եւ հավիտենականությունը կոչենք։ Երեք մեր սիրելի եղբոր Անդրանիկի հայրը, որ ինքը այստեղ ծառայում էր, մահացավ, ամեն տարի ամեն ժամանակ իրեն քաջալերում եւ ասում էին, հարություն կա, փրկիչ կա, հավիտենական կյանք կա, ես իմ ավատքը ունեմ, մինչեւ երեք Անդրանիկը տանից դուրս գալուց, որ ասել էր, հայր, սիրտդ լավ չի, տարիքդ 84, այսօր կաս վաղը չգիտեմ, հաստացելի լինես, բայց միշտ այդպես չի լինում, մեր մահկանացումը չի լինում, եւ իմ մահկանացում կնքեց, եւ հիմա իր երեխաները, որ հոգեոր էին, մխ կտում էին, որովհետեւ հայրը ամեն անգամ ասում էր, ես իմ հավատքը ունեմ, ձեր հավատքը ինչ է, մենք այսօր չգիտենք իր հավատքը մեզ, ապա չկարողացավ ապացուցել, թե ինչ պետք է լինի, բայց վստահ ենք, որ իր հոգու խորքում մեր ասածները կարող է հնարավորություն տալ, բայց սա լոկ կարծիք է, Տերը ողորմած է, չգիտենք ինչ կլինի, այսօր այդ արարողությանը պետք է մասնակցենք, արարողություն Տերը կանգնա պետք է անենք, դեպի որ աղոթող եղեք, իսկ մենք կանգնենք ոտքի եւ հայր մեր Տերունական աղոթքով շարունակենք մեր այս փառավոր օրդնյալ ծառայությունը։ Քանչելի արդի համար, որ այս տերունական օրը, որպես հալության տոն, որպես առաջին անգամ այս հարկի տակ պաշտամունք մատուցելուց քեզ գիրայտնորյա տերունական օրվա համար քեզ փառք են տալիս, մենք շնորհակալ ենք այն մեծ ողորմություններիդ համար, որ տարիներ ի վեր մեզ պահել ես չարից, անփորձանք մինչև այստեղ ես հասցրել, եւ մենք այսօր այստեղից քեզ ալելույաների
օրդությունների, փառաբանությունների ձայներեք մատուցում։ Եվ ինչքան որ թույլ տաս, ինչքան որ կամ կլինի, այստեղ պետք է քո փառաբանությունը բերվի ունենա։ Օրդնիր այս վայրը, օրդնիր մեզ, օրդնիր նրանց, որտեղ պետք է գան այս վայրը, քեզ հետ հանդիպելու, քեզ ճանաչելու, քեզ օրդնելու, գովաբանելու համար։ Եվ այն բոլոր ծառայությունները, որ կուզես այստեղ մատուցվի, շուտով դուր հունցքիդ համար մշակներ, որպեսզի հունցքիդ մշակները կարողանան այս ամբողջ տարածքի մեջ քո խոսքը թրջակել կյանքով, խոսքով, գործով, եւ քո փառքիդ համար, եւ ներկայացնեն քեզ Հիսուս, եւ այն գործը, որ դու արեցիր, շարունակենք երկրի վրա, որպեսզի որևէ մեկը դժոխ չգնա, ապա ամենքը ճանաչեն քեզ եւ կարողանան քո հավիտենականությունը գտնեն քո խոսքին միջոցով, իրենց հավատքով եւ այն խոսքով, որ իրենց պետք է մատակարարվի։ Օրդնում ենք քեզ, մեր մեծ Աստված, մեր բազմաչարչար ժողովուրդը, որ վերջին պատերազմից հազարավոր զոհեր տվեց եւ իմ հազարավոր ընտանիքներ մխկտում են անդառնալի կորուստ ունենալով, ուզենք, որ ողորմես, պահես այս ընտանիքները չարից, ատելությունից, նախանձից, համեմատվելու հոգուց, եւ տաս այս դժվարին օրերին քո եկեղեցին սպանձնի այն մեծ գործը, որ գնա նրանց մխիթարելու, կարիքները հոգալու, նրանց հետ սկալու եւ նրանց դեպի քեզ առաջնորդելու։ Եվ այն խոսքը, որ դու դնես ամեն մեկի սրտի մեջ, դու պտխաբեր դարձնես։ Եվ կուզեմ, որ այսօր ամեն մեկիս այստեղ օծես այդ ծառայության համար, ամեն մեկիս կանչես գնալու այդ անմեղ զոհերի ընտանիքներին զորակից լինելու։ Եվ ամեն մեկի համար կուզեմ, որ աղոթող լինենք, անուն առ անուն, անձ առ անձ, եւ ամեն մեկի համար բաց լինենք նրանց կողքը գտնվելու, եւ ինչով որ կարող ենք օգտակար լինելու, օգնիր մեզ, քո երկնային շտեմարաները չեն պակասել, Աստված, ուզեմ, որ երկինքը բացես եւ առատապես օրտնես, որպեսզի այն ծառայությունները, որ նախատեսել ենք, որ քեզնով կուզենք կատարել, դու օրդնաբեր անես։ Այն 20 ընտանիքները մասնավորապես, նրանց գումարած նաև 20-ներ, եւ ինչքան որ ժամանակ եւ առողջություն եւ հնարավորություն տաս մյուսներին հասնելու, միայն ինչպես դու քայլեցիր գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք, այնպես էլ քո ժողովրդին բոցավառես, որ Պողոսի նման գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք գնա, քո առաքյալների նպատեր, այսօր որպես քո ժողովուրդը օգտագործիր մեզ, որպեսզի այնքան մեզ առողջություն տաս, այնքան մեզ զորություն տաս, այնքան մեզ Սուրբ Օգուտ կրակով վառես, որ մենք անհանգիստ լինենք անմահ հոգիների փրկության համար, որ կարողանանք քո մեծ հանձնարարականդ կատարում զավակները դնենք, մենք չպատասպանվենք մեր բնավայրի մեջ, այլ դուրս գանք եւ քո անունը թրջակենք առանց վախենալու, որտեղ ավելի լավ է քեզ հնազանդվել, քան թե մարդկանց եւ ուրիշներին։ Ուստի հավիտենական Աստված այս նոր վայրը, որ տվել ես, թող լինի սրբության վայր, սրբակեցության վայր, նորոգության վայր, քեզ գտնելու, քեզ հետ քայլելու, քեզ հետ ապրելու վայր, քեզ ճանաչելու եւ անվանը փառքի համար ընդդուք մինչև նահատակության, ինչպես որ դու գնացին, այնպես էլ ամեն մեկս կարողանան ամեն վարկյան պատրաստ լինենք, պատրաստ լինենք զողողությունների անձամբ մեր կյանքը տալու քո փառքիդ համար, որտեղ մի օր պիտի մահանանք, եւ լավ է, որ քո փառքիդ համար մահանանք, լավ է, որ եթե նահատակվելու ենք, քո փառքիդ համար նահատակվենք, որ դրանից շատերը օրտվեն եւ շատերը կարողանան զորանալ, մեզ այդ զորության հոգին պարգևիր, այդ նորոգությունը դուր տեր, որ հիները անցան, ահա ամեն բան նոր է եղել եւ առաջ գնանք, օրդնիր մեզ տեր, օրդնիր մեզ ամեն ինչով քո փառքի համար տեր,
Եվ դուք որ ոչ թե վախեցած կերպով ապրեք, այլ համարձակ կերպով ապրեք, որովհետև Հիսուս դու հարություն առավ եւ մեզ է այս երկրի վրա ոչ մի բան չի կապում։ Ինչպես որ դու մեռնելուց հետո հարություն առար, այնպես էլ մենք պիտի հարություն առնենք եւ քեզ էլ պիտի թակավորեն հավիտյանս հավիտենից։ Ուրեմն այն վայրը, որ ոսկեզոծ է, որ չքնաղ է, որ աչք չի տեսել, ակաշ չի լսել, նրա մասին պատմելը, այդ պատմությունները լսելը եւ մարդկային լեզուն չի կարող բարբարել ինչ որ բաներ, որպեսզի պատմի այդ մասին, դու մեզ համար պատրաստել ես։ Եվ կխնդրեմ հայր, այս համայնքը պահես քո ձեռքերի մեջ, որ սատանան չկարողանա որևէ մեկին խարբալի եւ հավատքի կյանքից գցի եւ ինչ որ բանով խապի, որ նրանք էլ հուդայի նման դժող գնան, այլ կուզեմ մեկ դարձնես մեզ քո մեջ Հիսուս, մեկացնես Սուրբ Հոգովը, զորություն առնենք մեկս մեկի թեգուտիկ լինելով, աղոթքով եւ զորավոր գործերով կարողանանք իրոք արժանի զավակներ դնել, մեզ ամեն մեկից պտղաբեր ծառայություն տուր։ Հիսուս Քրիստոսով ենք ընդունում, Հայր, պահիր մեր սահմանները, մեր զինվորներին, որմիր մեր սեկավորներին, վիրավորներին, հաշմանդամ դարձածներին եւ մեր ազգին այս ահավոր վիճակից, այս խոնարհված վիճակից, որ Թուրքի առաջ է խոնարհվել, հիմա դու որ Թուրքի առաջ խոնարհվելուց անցնի քո առջև խոնարհման, եւ դու որ բարձրացնես մեր ազգին, ինչպես 15 թվականի եղեռնից բարձրացրեցիր եւ աշխարհում մեկ անուն անեցինք, այնպես էլ կարող ես այսօր անել, եթե միայն քո առջևը խոնարհվեն։ Մեզ խոնարհության հոգի պարգևիր եւ օրդնիր մեզ Տեր քո մեծ անվան պարգևի համար, Հիսուսի անունով ենք խնդրում, որպեսզի մեծարվես ու փառավորվես Հայր, միայն դու, որ երկնքում ես։ Ամեն։ Ամեն։ Սիրելիներ, կարող եք նստել։ Ձեզ բաժանվել են թերթիկներ ամեն մեկին։ Առաջին երգը պետք է խնդրեմ միասին, շատ հանգիստ երգելու։ Միշտ երգել ենք այս երգը, իմ հիմա կարծում եմ, որ բոլորը գիտեք։ Առաջին երգը ասելով 8-րդ երգը համարը, իմ համար առաջինը չգիտեմ ինչ է։ Թքի համարներն են։ Լավ, ուրեմն հաջորդ էջին նայենք, եկեք միայնա։ Միանանք մեզ այդ հող մեկ հոգով, պարահան ենք լերոչ անունը, նա մեզ կսիրե, բարիքներ կշնորե, առանցի ենք կյանքը ոչինչ է, ինն է աղբյուր կյանքի ուրախություն սրտի, Հիսուս Քրիստոս է իր անունը։ Երեկեք միանանք մեծ ձայնով մեկ հոգով, պարաբանենք Տերոջ անունը։ Երեկեք, երեկեք, ծածկենք, ծածկենք,
para bane pero chanuna na arjanie mes parki upati aleluya parteros na arjanie mes parki upati aleluya parteros ove arjanie vici arjanie Na arjani, inci arjani, bana nayir seyri kuyrası yek bayrı, nayir uşadır lısı, aynı inç vuras patmes amar patrastele, vore ve bani et pohel, anımazde, an kapı, ure ben nayir, mi oraş katan kunenaz mi or çes sunenem, mi oraş kunenaz mi or çes sunenem, mi or nat kunenaz mi or nat çes sunenem, lısı, kare vore yerkin kabas çıtırmaz. Այնտեղ այնպիսի անուշություն կա Հիսուսը նստած իր գահին եւ ամեն մեկից դիմավորել է որպես թագավորի աղջիկներ ու տղաներ ու ասել է բարով ես եկել հիմա այս ամեն ինչը քեզ համար եմ պատրաստել մտիր ու վայելիր վայելիր ոչ թե մի օր այլ հավիտյանս հավիտենաս նայեք Սատանան ամեն ինչ անելու է մեզ Աստծո դեմ ճշնամիանի։ Ինչ է ասելու։ Վայ, այսօր այս բանը պիտի անես, երեքն այս ասեց, վաղը այս է լինելու, այս են հուշակում, այս են ասում, հերոստատուցը չգիտեմ ինչ էր ասում, սոսանցերը ինչ են ասում։ Լսեք, փախեք դրանից։ Նայեք Աստվածաշնչի մեջ, թե Աստված ինչ է ասում։ Մնացած ինչ որ ասում են ուղակի ասում են այստեղ ինչ որ ասվում է հավիտենական արժեք ունի ուրեմն կամ դու գնում ես հավիտենական ասը հետևի հավիտենական երկնային հորը տուն կամ լսում ես թե մարդիկ ինչ են ասում ապրում ես մարդկանց կարծիքով եւ մնում ես այստեղ եւ այն բանը որ ասված է ապականացու ինչպես որ կարդացինք Առաջի կորինթացիներ 15-րդ գլուխ 45 համարից 88-ի մեջ քեզ չէ վերաբերում։ Դու չես հագնելու դա։ Ուրեմն ես կուզեմ, որ որևէ մեկս անտարբեր չլինենք։ Չգնեք նյութական որևէ բանի հետևից, որևէ արժեքի, մարդկային որևէ կարծիքի։ Այլ ում կարծիքն է ամենակարևորը։ Մեկի։ Հիսուս Քրիստոսի կարծիքն է կարևոր, գիտեք։ Եթե Հիսուս Քրիստոսը ասում է քեզ ապրես, Սատանը ոչ մի բան չի կարող անել։ Եթե Հիսուս Քրիստոսը քո կյանքիդ մեջ է, Սատանը ոչ մի բան չի կարող անել։ Կարող է ալեկոծություն բերել կյանքիդ մեջ, կարող է։ Բայց ով է նստած քո կյանքի նավի մեջ։ Հիսուս Քրիստոսը։ Եթե նույնիսկ քնածել է, բայց ինքը ներկա է, ուրեմն վախենալու որևէ բան չունեք, հասկանում եք։ Հիսուս հաղթել է, նա հարյավ մեռելներից։ Եվ քանի որ նա հարյավ, մենք ենք պիտի հարություն անենք։ Ուրեմն մենք ունենք ժամանակավոր 50-100 տարվա կյանք, եւ այդ կյանքից հետո միասին երկնային արքայության մեջ պետք է փառավորենք ու թակավորենք Հիսուսի հետ։ Բայց ես մի մտավախություն ունեմ։ Լավ, այսօր 20 հոգիներ եք ընդհանրապես։ Բամեր ընտանիքի անդամները մեր ծնողները, մեր երեխաները, մեր ազգականները, նաև, մենք ընկնենք հա ես երկինք եմ գնում, բայց Մովսեսն ինչ ասեց, եթե ժողովրդին չես փրկելու, իմ անունը կյանքի գրկի ցան։ Ուրեմն մենք, ոչ թե ասենք Տեր Աստված, մեր անունը կյանքի գրկի ցան, այլ մերն էլ թող մնա, մեր ընտանիքի անդամներն էլ կան, ու փառավորենք ես ազգովի եկեղեցին ընտանեկան վայրը դու եւ քո ընտանիքը ուրեմն մտածենք այս պատը քանդելու ենք շուտով հանելու ենք տարածքը մեծանալու է սրանից հետո մենք տեղափոխվել ենք մեկ ուրիշ տարածք ավելի մեծ որից հետո մենք ունենալու ենք մեր սեփական տարածքը ավելի մեծ ամեն իր բաղ ու բոստանով իր տարածքով մենք ինչքան շուտ մեր ընտանիքներով կգանք Այնքան շուտ այդ եկեղեցին Աստված պատրաստել է։ Մենք հիմա այստեղ ապրում ենք, բայց Աստված իր երկրային արքայությունը մեզ համար պատրաստել է։ Այնպես էլ այն եկեղեցին, որ ես դեռ չեմ տեսնում,
Ve te sura khanme vorten unen. Ve te vastene asvats tvele. Voste hakarakutsyan hoku amar. Vor es thogele hima yekelem voj tsaraytsan amar. Vor me petke aster Hisusov tsarayen yev ortnaber ait tsarayutyuna petke ashkhare tsntsi haskanum ek. Yev dra amar ait taratsk petke lini vorteh Hisusi anuna petke pharavovi. Yev asem zes taratsk karevor chi, karevor martik ek, karevor duk ek. Karere duk ek, vorteh es patne karevor. Haskatsan? Der orti amen mekis minch antsnele hajort pharavanutyan yerkin petke khntvem mer seli yegpora patveli Sanat Ukhacan'ın portatçısı mes araç notu. Boş mekik çek tatlı, çe boş mekik. Ve çok tokri kürasyonu sürer unayın. Mekva tatket et anaslas. Torları çapıl. Amen. Mer uşakçını tatlının Astu Zokovski'n. Yev skısink apotko. Park planı kolu gelisus. Gortun yegar, haçin vrar, kutangakin ayrılı tapetsir. Երեք օր քերեսմանի մեջ մնալեն, հետո հարություն արիր, մահին բարդեցիր, սատանային գլուխը չարտեցիր եւ հիմա հոս եկել ենք քեզի փարապաներով, քանի որ ցուն ես մեր փրկիչը, շատ ուրախ ենք, որ ցուն ուզես մեզի երկինք տանի, մենք հարկ ուզենք քեզի հնազանդին, հիմա ամեն ինչ որ մեր միտքերում մեջ կա, մենք կընդունենք մեր ուշադրությունը ցուն գրավել Տեր Հիսուս Ուր որ խոսքը պիտի քարոզվի աշխարհին չորս կողմը բտղաբերել է որ ժողովուրդը կա քեզի պաշտե եւ ապաշխարե Հիսուսալով կփտրենք ամեն ամեն ուրեմն խոսքը կարդալեն առաջ պիտի խնդրեի որ Մարիամը կա եւ մեզի մեկ հատ երկը ինքը երկը ծանեցեք բարի հիմա բիդի չարցնենք մեր ուշադրությունը Մատթեոս 13-րդ գլուխը 38-րդ համարենը սկսված որ գրված է ինչպես փարեսիցները խնդրեցին Հիսուսը որ հրաշք կատարե որ իրենք հավատան ասին 38-րդ համարի մեջ կարմա օրենքի ուսուցիչներ որ փարեսիցներին խոսեցան ասին վարդապետ Ուզեք տեսնել ցուն հրաշք կատարես։ Եվ Հիսուս ասավ 39-րդ համարի մեջ. Որ չափ աղդոտ եւ անաստված ժողովուրդ եք դուք։ Հիսուս ասանց ասաց իրենց. Դուք ինձ մի հրաշք պահանջեք։ Ոչ,
միայն հրաշքը, որ ցեզի պիտի դրվի, է հրաշքը, որ հովնան մարգարեին եղավ։ Ինչպես որ հովնան 3 օր եւ 3 գիշեր անցուց ծուրին, ծուգին փորի մեջը, նույն ցավով աստծո որդին 3 օր եւ 3 գիշեր պիտի անցկացնի հողին մեջը, քերեսմանի մեջը։ Եվ Թադաստանի օրը Նինևեի ժողովուրդը պիտի ոտքի կայնի եւ ծեր վրա ցքե, քանի որ ցու իրենք իրենց մեղքերեն թարցան, երբ որ լսեցին հովնանին քարոզները։ Բայց ես կսեմ ցեզի, ոս ծեր մեջը հիմա ներկա է հովնային ավելի մենծը։ Եվ Թադաստանին օրը Թաքուհին Եգիպտոսի պիտի ոտքի կայնի եւ ցեզի պիտի հանդիմանե, քանի որ ինքը շատ հերու ճամփա կդրեց եւ եկավ Սոմոն նիմ տաճարը, որ Սոմոն թակավորին իմաստուց է։ Եվ ես կսեմ ցեզի, հոս ծեր թիմացը գայնած է Սոմոնեն ավելի մենձը, հարկ լա Հիսուսին Սուր Հոսկը։ Դուրեմն ամոտ ատ հրյա վարխապետներուն, որ Հիսուս իրենց մեջը ներկա էր եւ չէին հավատար։ Եվ Հիսուսը սավ ինչպես հովնան 3 օր անցուց ցուգին փորը, մարդն առ Աստծո որդին Հիսուս ինքը 3 օր պիտի անցկացնե քերեսմանի մեջ, եւ ինչպես հովնան դուրս եկավ եւ քարոզեց Հիսուսը, դուրս եկավ, հաղթեց, բարձեց մահին եւ քարոզեց, որ ժողովուրդը տեսնե իրեն ողջ եղած վիճակը, ցուկ կերավ Գալիլեայի ծովինքով իրեն աշակերտներուն համար, խորովեց ցուկ կրակին վրա, ես եմ Մարիամը քացին խոն Գալիլեայի ծովը տեսանք, ուր որ Հիսուս հիմա մինչև հիմա կարգնակ երթալ տեսնել Գալիլեայի ծովը, հարություն առնել են վերջը քնած Հիսուս Գալիլեայի ծովը, որ ցուկ խորովեի աշակերտներուն, շատ լավ սկանչելի բան է, բայց բարի լուրը է եղբայրներ քույրեր, որ ամեն ինչ որ դու պետք ունես քո կյանքիդ մեջ, որ հաճողը լա կյանքդ, աս սուրքիքի մեջ քրված է, ամեն բան որ պետք է, որ քո կյանքդ լա, ինչպես որ Հիսուս աղոթեց, երբ որ աղոթեց, սա ասանք աղոթեցեք, որ աշխարհին վրա լա Աստծո թակավորությունը, եւ որ գուզես նա աշխարհի վրա լա Աստծո թակավորությունը դիլե հիմա, ոչ թե հետո, հիմա պետք է սուրքիրքը կարդաս եւ հնազանդիս կարդացածիդ։ Սուրքիրքին մեջ քրված է ամեն բան, որ պետք ունիս գիտնալու, ինչպես պատրաստվիս հաղորդության սեղանը մոտենալու, որ հաղորդությունը լինի 5-7 օրը, հոս քրված է ինչ պետք է ունես, որ գնաս տունը բաժին ունենալ, քրված է ինչ պետք է ունես, որ երբ որ քառնուկը վերաթարնա մեր փրկիչը, Եվ ճաշտենը սեղանը բիտնեստին իրար հետ ճաշակեն Հիսուսին հետ, որ թունար բաժինը նաս ատ ընտրիկը ուդելու, քեյֆնելու Հիսուսին հետ, որ հաղթանակով դուրս գաս աստյանքը, որ հույս ունենաս, որպեսի կատարես Հիսուսին ասած խոստումները, ամեն ինչ ունելու, ատ կատարելու համար սուրքիրքը պետք է կարդաս, քրված է ինչպես ընկեր պետք է որոշես, ովը լա քո ընկերդ, սուրքիրքը կարդա կսորվեցնե, սուրքիրքը սորվեցնե, ինչ աշխատանք պետք է ունես թուն, քո ապրուստ ինչ պետք է լա, սուրքիրքը սորվեցնե, ինչպես պետք է ընդրես գողակիցդ, որ եթե ջահիլ ես, ուզես ամուսնանալ, սուրքիրքը կբացատրե ոնց պիտի ընդրես, բացարձակ կերպով գրված է, չլավոր ամուսնանաս հեթանոսի հետ, հավատացյալի հետ միայն պետք է ամուսնաս, սուրքիրքը ասի ինչպես երեխա պիտի մեծացնես, թաստիրագես, գրտես, որ մեծնայ դու քաչ զինվորը լա Հիսուսին համար, սուրքի գսե ինչպես քո ամուսությունը հաճող պետք է ստեղծես, որ լա կորց պետք է ես, որ հաճողվի ամուսինիդ հետ, գինիկիդ հետ ամուսությունը, սուրքի գամենի գլխավոր բանը, որ գսորվեցնե, ինչպես թուն հավերական դյանք կնաս ունենալ, որ աս մարմինը դեպ որ թաղեն հողի մեջ, թուն երկինքի մեջ բանաս աչկերդ Հիսուսին քով։ Շատ քերեցիկ քիրք է մեր Աստվածաշունչը, փակ Հիսուսին, ամեն ինչ որ մեզի պետք է, ամեն պետք է գտնենք Աստվածաշունչի մեջ, եւ աս քիրքը ես ծրած եմ իմ հերախոսիս մեջ, գրնաս ջեբը տնել, քրբանը տնել, ուր որ երթաս ունենալ Աստվածաշունչը, որ կարդաս եւ օգտվես։ Աստվածաշունչը գսե եղբայրներ քույրեր, Հովանու 3-րդ գլուխ 3-րդ համարի մեջ, ինչ պետք է ես
որ երկինք մտնես, քրված է Հիսուս պատասխանեց եւ ասավ իրեն. Ճշմարիտ ճշմարիտ կսեմ ցեզ, եթե մեկը նորեն չի ծնանի, Աստուծո թագավոր շնչի կնարտեսնել, չես կնարտեսնել, եթե վերստին ծնված չես. Մարմինը ծնել է, բայց հոգի դար պետք է ծնվի. Երկրորդ ծնունդը պետք է քեզի, ասի եղել է քեզի եղբայրս քույրս, թուն ճաշակել ես, ապաշխարել ես, խնդրել ես Տեր ոչ մեկ, որ ներեք ու մեղկերդ. Եթե ոչ, գսեմ ցեզի կարաչարգեմ, որ այսօր գրնաս թուն ունենալ աթավինական կյանքը, քու ամեն մեղկերդ գրնան լվացվիլ քու սիրտիտ մեջ են, քու ամեն գեղլոդությունը այրունով Հիսուսին սուրբ թանգակին արնով գրնան մաքրվիլ, քեզի գնե այսօր Հիսուս ծույնեն ավելի ջերմակ, եւ ամեն սատանային գաբերը կգդրվի քու կյանքիտ մեջ են, այսօր ամեն բան նոր կդառնա քու համար, եւ մեր հայրը, հավիտական հայրը, որ քեզի գսիրե, գնդունի իբր իր որդին, իր Աստուծո զավակը կդառնաս, երբ որ ապաշխարես, Հիսուս Քրիստոս կլա քու թագավորդ, քու առաջնորդդ, եւ նոր անուն կգրվի երկինքի քրքի մեջ, քու անունդ կգրվի, երբ որ թուն ապաշխարես, եւ այն ադեն Սուրբ Հոգին ու քու մեջ է քեզի առաջնորդը, կյանքի ամեն քայլերու մեջ, որ սխալ որոշումներ չտաս, քեզի կհանդիմանե, եթե սխալ բանես, եւ թուն հավիտական հույս կունենաս, որ աս կյանքեն հետո հավիտյան հավիտենից քու փրկի չի թերթի լաս, մի պարապանես Աստծո հրեշտակներուն հետ, քու հոգիտ ավական ուր պիտի անցկացնե հավիտյան քու ցերքերուն մեջն է, աս վարկյանին, թուն որոշ է, ուզես Հիսուսին հետ անցկացնել, ուզես իրեն հնազանդին, ապաշխարել եղբայրս քույրս, գարտաս Սուրբ Գիրքը, սորվիր ինչպես պետք է ապաշխարես, եւ խնդրե Տերոջ մեջ, որ քեզի երկնային կյանք տա, որպեսի ազատվիս մուքեն, խավարեն եւ անցնիս լույսի, Հիսուսի անով խնդրեն եւ պիտի դրվի քեզի, ամեն։ Մենք պետք է շարունակենք մեր փառաբանությունը։ Հիմա արդեն կարող եք էլի անցյալ անգամներում լավ չէ ստացվում։ Ծանոթացաք երկերի հետ։ Քանի որ մենք նախորդ չէինք ընտրել, ես էլ ձեր նման նոր եմ տեսնում, հիմա դու կարող եք ասել, որը լավ գիտեք։ Ուրեմն
մենք մեկ ընտանիք ենք, իրար համար պետք է պատերազմենք սատանային դեմ, հասկանում եք, պետք է պատերազմենք, հանկարծ սատանան չկարողանա մեկին խապի տանի, ուրեմն պետք է վազենք բոլորովս, գնանք, այդ մեկին փրկենք սատանայի ճիրաներից, մեկը տկար է, մեկը նեղված է, մեկը չգիտեմ ինչ է, մենք հանգիստ պետք է չունենանք մեր տունը, եթե մեկը սոված է, դու ոնց հանգիստ կարող ես նստել, դու մտածի սովածը, դու ունես մի բան տալու, ոչ չանես իրա, ուրեմն մեր նպատակը պետք է լինի, առաջ Աստծո ժողովրդին անեմ, հետո Տերը ինձ համար էլ կանեմ, և Տերը երբեք չի ուշանում, ուրեմն շարունակեն տիրոջ փառքի համար, որտեղ ասում է, լավ է տալը, քան թե առնելը, ուրեմն եկեք հիմա մեր բարի սովորության համաձայն, ինչպես այնտեղ մենք հանրապետության տոպրակ չունեին, այստեղը չունենք, ահա ունենք, բայց չունենք այստեղ, որովհետև շատ վաղ էինք, չկարողացանք դա տեղափոխել, հիմա անցյալ անգամ տոպրակներ էր, բաներ էր, բայց այստեղ մենակ հիմա նայեք ինչ հետաքրքիր բան մտածեցի, դուրս տալու այս հարցին, ես համար խորյուն, Thank you. Հիմա ես կուզենամ, որ կարկե խոսքը մեծ ակումբերով աչէ, ավարդում հույլերով, մենք էլ ենքան բանունակ, որ կարողանան այդպես, ուրեմն դարձյալ, չենք նայեմ որ ինչ անում, ունենք որոշել ինչ ենք անելու, պարտավոր չենք մեկս մեկին հաշին տալու, այս են, չպ մեզ փողեր է գետին ու դու տալիս ես քոտերասը, քոտերասը պատ ինչի, քոտերասը պատ արժանի է, ամեն թարքի է, որովհետև ինքն է Հանձել է ճերասը ոսկի կամին, եվ այսպես սիրո նվերները հիմա տիրոշ տանում ենչ պետք է տիրոչ աղջել բերենք, սերի հայր, այս խանչելի պաշտամունքի մեջ, մենք այս տարածքի մեջ առաջին մեր նվիրատությունն ենք կատարում, մեր զողողություններն ենք բերում, քո փառքիդ համար, քո ոտքերիդ առջև են տնում, և խնդրում են, որ դու այն օրդնես, անկախ թե մեջ ինչ է Տեր Աստված, բայց մենք գիտենք, որ մի բուր ալյուրը և մի բուր յուղը դու բազմացրեցիր, այնպես էլ հիմա այս նվիրահավաքը քո առջևը տենք բերում, որպեսզի դու օրդնելով օրդնես, բազմացնես և այն ծառայեցնես այն բոլոր նպատակների, ծրագրերի, ավետարանչության, կարիքավորների կարիքները հոգալու և նեղյալի կողքը գտնվելու և այն մեծ գործերի համար Տեր Աստված, որ դու կուզես, որ քո ժողովուրդը անվախ կերպով կատարի, Հիսուս դու ասացիր քո աշակերտերին, դու կերակրեք այդ ժողովրդին, բայց 5 հաց կար, 2 նկանակ կար, բայց դու օրդնեցիր և 5000 ու ավելին կերան, կուզենք այսպես օրդնված զավակները դինեն, ոչ թե կաղապարվենք մենք ինչ ենք տեսնում, այլ Հիսուս մենք տեսնենք այն մեծ հրաշքները, որ մեզ համար պատրաստել ես, ուստի այս ժողովուրդը թող լինի հավատքի ժողովուրդ, անտեսանելիի ժողովուրդ և անմնացորդ նվիրումով վստահենք ես ու փառավորենք քո անունը, օրդնված լինենք ամեն մեկս, քեզանով քո խոսքովը և մեկս մյուսովս, և այդ օրդնություններն են հրճակենք ու տարածենք ամբողջ աշխարհում, այստեղից սկսած, ուր որ պիտի գնա, Հիսուսի անունով ենք հայր խնդրում, անվանը փառքի համար, ամեն։ Տեր օրհնի կարող ենք նստել, իմ խաղալությանը, ու դեշ է ուղ ենք հավանի, Աստված օրհնի ամեն մեր Հիսուսը։ Ուրեմն, այս հետև,
գոնե առաջիկա 6 ամիսները նկատի ունեմ, որ մենք հավատվելու ենք աստծո։ Տերը կամենա իր անունը պաշտելու, փառավորելու։ Մենք կունենանք հետագայում կամ հաջորդ շաբաթների ընթացքում վերականգնված ծառայություններ, սերտողություններ կլինեն, տիկնանցը կաշխատի, կշարունակի իր ծառայությունը բերել, և մենք կսկսենք ավետարանչություն անել, մենք սկսենք բոլորիս ընտանիքները գալ, և մենք ուրախ ենք մեր գայանեքրոջ տղա, որ այսօր Նարեկը, Նարեկ ջան, բարի գալուս, որ առաջին անգամ մեր հետ պաշտամունքի եկել մասնակցելու, տերօրդի քեզ, քեզ հետ մենք ընկերություն անպայման կանենք, որպես սենց մռայլ չնստես, որովհետև մենք մռայլ դեր չենք եկել, մենք եկել ենք հարության Հիսուսին փառավորելու, ես սենց նստել մենակ չեմ, ու մենակ չես, այսքան քուն եղբայրներ ունես, այս մարդկերը այսքաններ իրաց տներ ունեն, նա ինչքան քո ցանկը ավելացավ, երեք մեկ եղբոր հետ է խոսում, ասես տղաս բանակ կգնա, և կունենա էլի ընկերներ, հիմա դու արդեն էլի ունես ընկերներ, դելը հետև նայի, ընդեղ նայի, որ չեն երևում և մյուս տեղերը, ուրեմն սերը, մենք այսքանը չենք, մենք այսքանը չենք, և փառք Աստծո, մենք հիմա դանդաղ ավելանալու ենք, դանդաղ, չեմ ուզում, որ առաջին օրվանից մի անգամից ես հարևանները տեսնեմ ինչքան շատ մարդ են գալիս գնում, չէ, հանգիր, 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 սուս ընդուս մինչև բոլոր հարցերը լուծվեն, աղոթեք, որ Աստված չեպեներ այստեղից անի, որ իրենք էլ մասկ ասեն, իրենց համար առանձին պաշտամունք ունեն, իրենց համար, ուրեմն, մենք մի նպատակ ունենք, խոսքով, գործով, կյանքով տիրոջը փառավորել, մի վախեցի, տիրոջ համար ինչ որ անես, արժի, նեղության մեջ ես չէ գնում, ինչ անում, բայ նա տաստաց, բժիշկը բան չի կարողանում ասել, եթե բժիշկը չի կարողանում, հեն մեկը չի կարողանում, բանկը դրները փակում ասում, ացուցակ, ոցակ չգիրեմին, բա ու պետք է դիմես, բայ չգնաս էլ ասում, բայ ինչի ենք մենք ամենավերջինը թողնում Աստված, եկեք սրանից հետո սիրելի քույրեր ու եղբայրներ, առաջինը գրանք դեպի Աստված և ասեն, Տեր Աստված, ցույց տուր ինչ պիտի անեմ, ամեն առավոտ, երբ որ արթնանում ես, սա Տեր Աստված, ցույց տուր այսօր ինչ անեմ, լավ, և Տուր Աստված ցույց տա մեզ, թե այդ օրը ինչ պիտի անեմ, ուրեմն Տեր օրդի ամեն մեկից, ինչպես որ ասացի Անդրանիկ եղբայր հայրը վահացել է, այսօր ժամը 5-6-ից հետո, 5-ից հետո այս երրորդ հիվանդանություն, Սգո Սրահում, այդ արարողությունն է, վաղը տանելու են երրորդ հիվանդանություն, ովքեր որ կուսենան մասնակցեն, ուրեմն կարող են վերջում պայմանավորվել, Անդրանիկ է, որ ես ամբողջ ճապրակ մանկական հիվանդանոցի մոտիկ, լավ, ովքեր որ կցանկանան, որ ժամանակումնա, միասի կարող են գնա հարգանքի պոտ մաղոցեն, որհետև մեր եղբայրը ասել ձեզ առաջին օրվանից մինչև, ինչև այսօր է, հզոր գործեր է կատարել մեզ համար և ավշի, որ մենք իրեն էլ պատրել, Տեր օրդնի, Տեր օրդնի։ Պատիվ ու զորություն, օն ու որդուն և Սուրբ օգուն, միասական երորդության, պարգի բարձունց, պարգի բարձունց, Պարքի մարձունը սավիճամ, Պարքի մարձունց, Պարքի մարձունց, մի աստական երոտության, որնու որդուն և Սուրբ օգուն, որնու որդուն և Սուրբ օգուն, որնու որդուն և Սուրբ օգուն, Alleluia, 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 Amen, Amen, Alleluia, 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 Amen, Amen, Alleluia. Եմա
մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ամեն մեկիս հետ լինի։ Գնանք խաղաղությամբ, Աստված օրհնի մեզ, ամեն։ Ամեն։ Տեր օրհնի, կարող եք նստել։ Սերներ, այս դարիքի մեջ մեր պաշտամունքը ավարտվեց։ Հարկ Աստծո այս առաջին հանդիպման համար, այս առաջին պաշտամունքի համար։ Մենք սիրով ամեն տիրակուներ հրավիրված ենք տիրոջ ներկայությունը ոչ միայն մենք վայելելու, այլ կայանեք հրոջ նման իր ընտանիքով միասին վայելելու։ Աստծո տան դռները բաց են, հիշենք, որ այս պատը շուտով կվերանա, այս ամիս ենթադրեն, եւ մենք ավելի արդեն ազատ տեղ ունենալով կարող ենք անվախ գալ։ Հիմա ինչ ունենք քիչ հետո անելու։ Հյուրասիրություն, հարկիտներ, թեյ, սուրճ, դե կարող ենք խմել, հյութ, թան, սերեղբայր, եղող եղբայր հոգացել են ձեր հյուրասիրության հարցը, այնպես որ այս ամենի մեջ ուզենք, որ դուք տարավորվեք, հիմա տեսնեք մեջուտիկ տեղ են գալիս է։ Այս ամենի մեջ ուզենք, որ մենք օրտված լինենք եւ մենք կարողանանք ամբողջ հարկը մեր գրություն տա։ Ամբողջ հարկը մենք ասենք, ես արժանում եմ, եմ Տերը պիտի հոգա մեր ամեն ամեն։